Սա պաշտպանության նախարարության ռազմաբժշկական նախկին վարչության լքված շենքն է, որտեղ 2018-ից բնակվում են զոհված և հաշմանդամություն ձեռք բերած շուրջ 10 ազատամարտիկների ընտանիքներ, այդ թվում Արցախյան առաջին պատերազմին ամուսնուն, իսկ 44-օրյային որդուն կորցրած Կարինե Ադամյանը։ Տիկին Կարինեի ամուսինը 1992-ին է զոհվել Արծվաշենի պաշտպանության ժամանակ։ Հետմահու մի շարք պարգևների արժանացել, սակայն ընտանիքը մնացել է բախտի քմահաճույքին։ Ինքը անհայտ կորում է, իրան չեն գտնում, չնայած հետո պարզվեց, որ ասացին, որ ինչ-որ այդ ուժեղ թեժ կռվի ժամանակ տանկի վրա ինքը մեկ էլ Կիրովականի 12 հոգի զինվորների հետ միասին այդ տանկը բանա եղել, այսպես էլ չի բռնում, տրակել է։ Ամուսնու զոհվելուց հետո, ինչպես շատ ազատամարտիկների ընտանիքներ, Տիկին Կարինեն էլ իր երկու զավակների հետ մնացել է անտուն, առանց որևէ սոցիալական աջակցության և պետությունից լրիվ անտեսված։ Ես հենա լավ բան չեմ իմանում, որ ինչ որ մեկը մինչև առ այսօր, որ մեկը ասենք խոսքի դուրը ծեցի, ասի ինչ կարիք ունեք, ինչ ա պետք։ Զրուցակիցս պատմում է, որ ավակ որդին Գարի Գրիգորյանը 13 տարեկանից մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին ստանալով գնդի որդի մականունը, իսկ ավելի ուշ անցել է բանակում ծառայության, կյանքը կապելով հայրենիքի պաշտպանության հետ։ Հոկտեմբերի 28-ին ինքը պիտի գնար, ինչ որ ասել էին, վիրավոր կա, գնա, որ վիրավորներ բերի, գնացել է ու հետ չի եկել։ Իրան չեն գտել ու մինչև այսօր չեն գտնում։ Գարի Գրիգորյանին մինչև հիմա դատարանն անհայտ բացակայող չի ճանաչել, իսկ մայրն էլ այսքան ժամանակ զրկվել է իրեն հասանելիք պետական աջակցությունից մի անհեթեթ վարկային պարտավորության պատճառով։ Որդու կորստի ցավը դեռ չաղթահարած, այս տիկնոջը հիմա էլ սպառնում է անօթևանի կարգավիճակը, քանի որ 2019-ից պաշտպանության նախարարությունը վտարման պահանջով դատական պրոցես է սկսել հայրենիքի պաշտպանության ամենաթանկը նվիրաբերած կնոջ նկատմամբ։ Հիմա ոնց կապրեմ, ուր կգնամ, արդեն ես չգիտեմ, ուր կգնամ։ Հայցի թե իրավական, թե փաստական կողմը ինձ համար պարզ է, ինձ համար անհասկանալի է այդ հայցի բարոյական կողմը։ Ամեն ինչ սկսվել է այն բանից հետո, երբ տուն չունենալու պատճառով 2018-ի ապրիլից մի շարք ազատամարտիկների ու նրանց ընտանիքների հետ Կարինե Ադամյանը սկսել է բնակվել այս լքված շենքում, որի սեփականատերը պաշտպանության նախարարությունն է։ Ու որպեսզի մարդիկ լքեն ապօրինի զբաղեցրած տարածքը, պետությունն առաջին հերթին նրանց առանց լույսի ու ջրի էր թողել։ Սակայն երբ վիրավորված ու զայրացած բնակիչները կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիաներ իրականացրին, իշխանապողությունից հետո ձևավորված նոր կառավարությունը վերականգնեց կենսական պայմանները, բայց անցավ տարածքն ազատելու այլ, շատ ավելի կոշտ միջոցների։ Պաշտպանության նախարարությունը դատարանի վճիռներով, առանց խղճի խայթի ու բարոյական պատասխանատվության, հերթով վտարեց հայրենիքի պաշտպանության համար կյանքն ու առողջությունը չխնայած հաշմված ազատամարտիկների ու նրանց զոհված մարտական ընկերների ընտանիքներին։ Մեկը ձեռք չուներ, վտարեցին, չգիտեմ ինչ պայմաններով, մեկը աչքը չուներ, վտարեցին, խոսքով 12 ընտանիքից մացել ենք 5. Այս կնոջ ամուսինը Արցախյան 3 պատերազմների մասնակից է, մեր զրույցի պահին էլ սահմանին էր ծառայության մեջ։ Տարիներ առաջ ապրելու տեղ չունենալու պատճառով ընտանիքով հեռացել է Հայաստանից, սակայն 2016-ին վերադարձել է ապրիլյան պատերազմին մասնակցելու համար։ Այս շենքում են ապրում, որպեսզի 4 հոգանոց ընտանիքը փողոցում չմնա։ Իմ դատը նշանակված է հուլիսի 8-ին։ Չգիտենք հիմա կերկարացնեն, թե կվտարեն։ Ինչ եք անելու, ուր եք գնալու։ Դրսում, կամի կառավարության շենքի մոտ, ուրի շուր գնանք, տեղ չունենք։ Հազար անգամ դիմել ենք, հենց ներկայիս վարչապետին դիմել ենք, նամակով, ուղերձով, ամեն ինչով դիմել ենք, ոչ մի պատասխան չի եղել, ու սենց եկել ենք վերջնական պատասխանը վտարումն ա եղել, որ ՊՆ-ն որոշել ա, որ վտարի։ Չբավարարվելով ազատամարտիկներին ու նրանց ընտանիքներին վտարելու պահանջով, ՊՆ-ն իր հայցադիմումով դատարանից խնդրել է պատասխանողներից բռնագանձել նաև իր վճարած պետական տուրքի գումարը՝ 4000-ական դրամները։ Կարծում եմ պետք ա երախտապարտ լինենք, որ դեռ ներկայացուցչական այլ ծախսերի պահանջ չի ներկայացրել։ Տիգրան Ստեփանյանն իր վստահորդի խնդրով և պաշտպանության նախարարին է դիմել և Երևանի քաղաքապետին, սակայն ապարդյուն։ Գերատեսչությունն անդրդվելի է մնացել, իսկ քաղաքապետարանը, որը զբաղվում է զոհված և հաշմանդամ ազատամարտիկների ընտանիքներին բնակարան ստանալու համար հաշվառելու հարցով, տարբեր փաստաթղթեր պահանջելու պատճառաբանությամբ դեռ վերջնական դիրքորոշում չի հայտնել։ Այս պահին դիմումը բավարարելու կամ մերժելու մասին որոշում առկա չէ, սակայն հստակ է, որ այն բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, որոնք որ պետք են հանձնաժողովի կողմից քննարկելու համար, այս պահին ներկայացված չեն։ Փաստաբանը պնդում է, քաղաքապետարանից քանիցս խնդրել է հստակ մատնանշել անհրաժեշտ փաստաթղթերը, սակայն այդպես էլ կոնկրետ պատասխան չի ստացել, կարծում է միտումնավոր։ Հայտի հիման վրա Երևանի քաղաքապետարանի կողմից պատասխանվել է
Տիկին Ադամյանի շահերը ներկայացնող փաստաբանին բոլոր այն անհրաժեշտ փաստաթղթերի ցանկը, ինչը հնարավորություն կտա լիարժեք ուսումնասիրելու գործը։ Զգալի թվով բողոքներ մարդու իրավունքների պաշտպանը ստանում է հենց զինծառայողների բնակարանային ապահովության հետ կապված հարցերով։ Զինված ուժերի 3 կարևորագույն խնդիրներից գոնե մեկը հրատապ լուծում պահանջողներից մեկը հենց բնակարանային ապահովության խնդիրն է։ Անդրանիկ Եղոյանի խոսքով մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրվող բողոքները շատանում են, պայմանավորված վերջին տարիներին կառավարության որոշումներում արված փոփոխություններով, որով բավականին խստացվել են շահառու հանդիսանալու պայմանները եւ սեղմվել է համապատասխան ցանկը։ Մարդիկ, ովքեր տարիներ շարունակ հերթագրման մեջ են գտնվում, արդյոք պետությունը իր պարտավորությունը կատարել եւ մարդկանց տրամադրել է բնակարաններ։ Անընդհատ մարդկանց վրա նոր պարտականություններ դնել, նոր պայմաններ դնելով, այսպես ասած, զտելով արդյունքի հասնելը ոչ արդյունավետ է։ Շատ վաղուց իմ ամուսինը հերթի մեջ էր, հետո չգիտես ինչի իրան հերթից հանեցին, հենց պաշտպանության նախարարության իրանց այդ ծրագրով, չգիտեմ ինչի։ Հետո որ ուզում էր հերթի մեջ կանգնել, ասեց, որ հերթը մեկը չի հասնելու, անիմաստ։ Ստացվում է, գործադիրն ամեն ինչ անում է, որպեսզի հնարավորինս քիչ մարդու ապահովի բնակարանով։ Իդեպ, պաշտպանության նախարարությունից մեկնաբանություն ստանալու համար մեր գրավոր դիմումն այդպես էլ մնաց անպատասխան։ Իսկ ներկայացված դեպքերը փաստում են, որ պետական պաշտոնյաների ուժը միայն սեփական քաղաքացիների վրա է պատում։ Հակառակ դեպքում ՊՆ-ն զբաղված կլիներ ոչ թե այս ավերված շենքն ազատամարտիկներից ու նրանց անպաշտպան մնացած ընտանիքներից ազատագրելով, այլ Հայաստանի ինքնիշխան տարածքը թշնամուց։ Սոնա Դանիելյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։